Ասեմ տիրամիսուի պեչենիներից եմ առել, որ սարքեմ, նուտելլաս է վերջացել, Դավին դպրոցի երշիկ, այդ ուկրաինական խանութից խտացրած կա, սենց պուդինգներ եմ վերցրել երեխեքին, սիրում են։ Սպոնժիկ, սա վերցրել եմ, որ մեր գրած պատերը փորձեմ մաքրեմ, բույր անձեռոցիկ, որը տարել են կեսը, կակաոս վերջացել էր, շաքարի փոշի։ Ու այստեղից գալիս է իմ ամենասիրելի գնումները, սենց մաղ, ալյուրի։ Սրանք կոմպլեկտ են բոլորը։ Այս ուզորներով հասկացաք, միշոչիկից է կոնդիտերսկի։ Սենց երկաթյա ձողիկներ եմ վերցրել։ Սենց նայեք, երեխեքը տվել են արդեն սիլիկոնից սենց սիրուն գրտնակ։ Ու ցավոք սրտի այս դանակը այս կանաչն էր մնացել, բայց իրականում պետք է սրա գույն լիներ, բայց շատ էի հավանել սանտիմետրով, համ քսելու համար, համ կտրելու շատ լավն է։ Ու սենց աման եմ վերցրել, բոլորը այդ նույն ֆիրման է։ Շատ սիրուն կոմպլեկտ է ստացվել, կարծում եմ։ Ոնց որ թե վերջ, հա, մեկ էլ իմ համար քաղցր գարեջուր։ Ընկերուհիս ինձ խորհուրդ ա տվել, որ էս շատ համով գարեջուր ա քաղցր։ Հիմա պիտի փորձեմ, եթե դուրս գա, լավ կլինի։ Սրա նաև մալինան ու դեղձն ա լինում, բայց Կոլորոիդում չկար, գիտես, ա։ Ինչ։ Սրա մալինա դեղձը։ Հա, դե вообще դեն առնում։ Ու բանը, մեկ էլ հատով չէիր կարող առնել, պետք է սենց բլոկով առնել մենակ։ Բլոկով։ Դա ամենաութատ բանը է։ Բա բլոկ ա։ Բլոկ։ Բլոկ։ Շատ բաներ։ Արագ հետ եմ եկել, մենակ էի գնացել, շատ լավ անցավ։ Ой, Назар, мама. Եկել ենք Դավիդի հետ, սպասի Դավս։ Այս իրան ներկածը գցենք։ Այստեղ էլ ցույց տուր ներկածը, Դավ։ Վաու։ Ну давай, գցի Դավ։ Ապրես, հա ոնց չես կարա։ Եմ սուրճ վերցնեմ իմ ընկերուհուս համար։ Երեխան կոշիկը գցել էր, գնացի, որ գտնեմ։ Հայ է մեր սուրճերը։ Ու անձրև է գալիս, բրավո։ Ինձ բերել։ Աղջիկներս այս անգամ էլ սենց ենք Թեմուի unboxing անում։ Մի օրվա մեջ երկրորդ պատվերն է գալի, մեկը իմ հեռախոսով էի պատվիրել, մեկը Արտուրի։ Այս անգամ որոշեցի սենց ձեր հետ բացենք միասին։ Բավականին ծանր է։ Կստատի առաքիչը հայ էր։ Շատ եմ էլի ոգևորվում, որ անդադ հայ եմ տեսնում ինչ-որ ժամանակ, ինչ-որ տեղ։ Վաու, այս ինչ մեծ է եկել։ Աղջիկներիս, ոյ։ Աղջիկներիս համար սապոգներ եմ պատվիրել։ Սա 3,5 եմ պատվիրել, որտեղ այս իմ ուզածից չկար ուրիշ չափ, ես էլ հենց այդ էի ուզում, մտածեցի հաստ նասկիներով բանով շատ սիրուն կլինի, то есть ոտքերներին։ Այսինքն ոյ, շատ սիրուն են։ Շատ սիրեցի իրա։ Այս մեկ, այս երկու։ Աղջիկներիս համար գլխարկ ձեռնոց շարֆիկ եմ նաև պատվիրել, որը որ ոնց հասկանում եմ իմ գլխով է։ Այո։ Սենց նենց մեծ էին, այս փումփուլիկները երևում, բայց այս սենց կանեն։ Չէ, իրանց գլխով կլինի։ Այս օքեյ է։ Գլխարկ, օй, ձեռնոցներն են շատ մեծ։ Ու շարֆիկ։ Օքեյ, ուրիշ ձեռնոց կառնեմ։ Մեծ են, իմ հագուկ ձեռնոցներ, խնդրում եմ։ Ինչ ա։ Այս մեկ։ Այս երկու։ Հաջորդը ժամացույց եմ պատվիրել, Սենց։ Մի վայրկյան։ Ոսկեգույն ու սևի մեջ եմ պատվիրել։ Չգիտեմ, կհիշեք, թե չէ, իմ Հայաստանի ժամացույցը, այս ժամացույցի սևն էր։ Այս անգամ պատվիրել եմ ոսկեգույնը ու նաև ջահ եմ պատվիրել, այսինքն լուստրա։ Համե կոֆե խմենք իրար հետ։ Լուստրան ճանապարհին է և այս փոքրիկ լույսերից եմ պատվիրել, որոնք որ պետքա կպցնենք մեր պատերին, բրաներ ունենք մենք պատերին, ուզում եմ փոխենք։ Սա վերցրել եմ սև, լուստրան էլ եմ պատվիրել սև ու ոսկեգույն, մի խոսքով ամեն ինչ սև ու ոսկեգույնի մեջ է լինելու։ Ինչ ա։ Չգիտեմ, սենց կպնում ա պատին ու սենց վերևից ու ներքևից լույս ա վառում։ Շատ պուճուր է։ 4 հատ սրանից եմ պատվիրել ես։ Մուլտիկից։ Թե ինչ։ Այո, այսքանն էր պատվերներս։ Ասեցի ձեզ էլ ցույց տամ, իսկ այն սեղանինը արդեն կպցրել ենք, դա էլ ցույց կտամ։ Երեխեքը ուղղակի ավիրել էին այդ սեղանինը։ Գնամ Արտուրին ցույց տամ, տեսնեմ ինչ կասի, էս կլինի թե չէ вообще։ Գնացի։ Ցույցը կպցրել եմ, սենց ոսկեգույն եմ պատվիրել այս անգամ, շատ ոչ իմ ստիլի մեջ է, ես իրականում ոսկեգույն չեմ սիրում, բայց այս անգամ որոշել եմ գոնե մի քիչ ուրիշ բան, ուրիշ տեսակ պատվիրեմ։ Հիմա հեռացնում եմ այս պլյոնկաները իրանց, որ ավելի փայլուն ոսկեգույն լինի։ Մենակ ինչը դուրս չի գալի, ես սենց ոսկեգույն էի ուզում, իսկ սրանք շատ յարգի է։ Բայց ոչինչ, շատ սիրուն է իրականում, նայեք։ Պատկերացրեք, որ հետը լինի սև ու ոսկեգույն բան, լուստրա, ինչ սիրուն կլինի։ Եկել եմ ծնողական ժողով։ Ի տարբերություն Հայաստանի, այստեղ ծնողական ժողովները անցնում են անհատական, այսինքն ամեն ծնողի հետ առանձին զրույց են ունենում ուսուցիչները ու պատմում են երեխեքի մասին։ Այս անգամ առաջին անգամ եմ եկել։ Գնամ տեսնեմ ինչ ասում, ձեր հետ էլ կկիսվեմ։ Տարի կախիչն է։ Այստեղ են բերում կախում շորերը, գետնին էլ պայուսակներն են դնում։ Էլ անուն դրա Դավիթի, տիտիկներ են իրանց անուններով։ Տոն ենք սարքում սենց հետ։ Դավի պատվերով։ Դավի սենց վերմիշելիկներ են կառել, իբրև թե ժելե են իրանք իրականում, բայց ունի իր հետ հայտիկներ, որը որ իրանք արդեն կոտրեցին, իբրև սենց սոուս, ինձ թվում է սա թթու է լինելու։ Ու տեսեք, էս էլ իբրև թե վերմիշելիկներ, մակարոնչիկներ, չգիտեմ ինչ ասեմ։ Հիմա բացի լցրու, խառնի ու կեր։ Սենց ստացվեց։ Էլ ցույց տուր, դա։ Վաու։ Սոուսը լցրել ենք վրան, դե կեր, փայտիկներով։ Դե կեր, հա։ Արագ վազող։ Լավն ա դա։ Արտուրը ինձանից նորարարական բոթաս ա ուզում, ասում եմ, որ արագ վազող լինի, ասում է, հա։ Լավն ա դա։ Լուրջ։ Սոուսը լցրեցինք վրան։ Կարող ես բռնես մի-մի հատով։ Բայց կպնում ա դա։ Տեմ քեզ դա։ Ապրես, շե մի ինձ ես տալի։ Okay։ Դա շատ համով ա։ Okay, դե դու կեր վերջ։ Աղջիկներս մեր մոտ առավոտ շուտ է։ Եվ ես այսօր արթնացել եմ կրկին այս ձայնից։ Temu unboxing, գնացինք։ Շատ արագ բացում ենք։ Արագ բացենք, Ադել։ Հա։ Ոյ, տոնածառի խաղալիքներ են պատվիրել։ Նայեք ինչ փոքր են եկել։ Այս ինչ փոքր են։ Ես այլ բան էի պատկերացնում։ Այս ինչ է։ Ա, ի դեպ ասեմ, ժամացույցից մեջտեղի հատվածը փչացել էր։ Հələ մի արեք։ Ոյ, մի արեք, սաղ փայլ կլինեք։ Մեջտեղի հատվածն եմ պատվիրել, եկել է։ Ընկել էր, կոտրվել էր, ոչ թե փչացել էր։ Սա տոնածառի տակի հատվածը դնելու համար է։ Ես իրականում իրան մի քիչ սենց ավելի, ա, բայց հավեսն է։ Նայեք ինչ սիրուն է։ Սա որ դնեմ, ձեզ անպայման ցույց կտամ։ Շատ սիրեցի ես, մնում է սիրուն լինի։ Տոնածառը ի դեպ վերցրել եմ։ Այ, հավես եմ։ Էй, նո, շատ հավանեցի։ Այս շատ սիրուն է, տեղից ունենք սենց ոսկեգույն բաներ։ Երեխաներս հարձակում են գործել։ Տեղից ունենք ինչ։ Ա, սենց գլխարկներ եմ երկու հատ վերցրել Արտուրին։ Էս ի՞նչ է։ Ա, երեխեքին ռետուզներ ա։ Էս էլ ա ռետուզներ, սև ու սպիտակ։ Տեղից գալիս են, հա, վարագույրի համար բաներ եմ պատվիրել։ Սրանք էլ տիսմաներն են կարելու համար։ Էս ի՞նչ է։ Չեմ հիշում вообще։ Էս ի՞նչ է, Ադել։ Ի՞նչ է բացվում։ Չգիտեմ ոնց է բացվում, բայց շատ անհարմար է բացվում։ Ա, սրանք մոմակալներն են իմ։ Հա, օքեյ, շատ անորակ թեթև բաներ են իրականում։ Ես մի քիչ ավելի տեղը տեղին եմ պատկերացնում։ Սրանք էլ հաստատ տոնածառի խաղալիքներն են, որոնք որ ահավոր փոքր են։ Էս ինչ փոքր է։ Դե մի արա, բայց սիրուն են։ Նայեք տեսքը։ Շատ փոքր են եկել։ Բայց ինչի չափը չէին անի, որ իրանց, ինչպես միշտ։ Ես ինձ խոշոր նորմալ, էս էլ ա նույն տոնածառի խաղալիքների։ Այսքանը։ Որակապես էս էր վատը, տոնածառի խաղալիքները փոքր են, այդքանը չհավանեցի։ Տեսքը սիրուն էր, բայց չափը այդքանը հարմար չէր։ Սրանք հավեսն էին, էս ամենասիրունն էր, բայց այ էս էլի ահավոր մանր էր։ Մի խոսքով զարդարենք, կտեսնենք։ Վերջ, այսքանը։ Ի դեպ, մի unboxing էլ եմ արել, բայց առանց ձեզ եմ արել, Դավիդին կուրտկա էի պատվիրել շալվարի հետ միասին։ Հեսա դա էլ ցույց կտամ ձեզ։ Մի արա, Ադելս։ Բացել եմ ձեզ ցույց տամ, հյուսքից սենց սիրուն մոմեր եմ առել, այս երկու գույներին։ Եվ հեսա ցույց տամ ինչ եմ առել։ Մի հատ էս գեղեցկությանը նայեք։ Սենց պալմայով բաժակ եմ առել Դավիս համար։ Այս գնոմիկին եմ առել, զնգզնգացող շիշկան եմ առել։ Եկ, այսպես շալվարն ա Դավի։ Սա էլ կուրտկան է, նայեք ինչ սիրուն է։ Հենց այդքան էլ լավ չի երևում։ Շատ տաք։ Ու այս մորթու հատվածը սենց լավ պիշն է։ Շատ լավն է։ Շատ եմ հավանել իրականում։ Ոնց որ թե էսքանն էր, ինչը որ ուզում էի ձեզ ցույց տայի։ Այնտեղ էլի պատվերներ ունեմ, դրանք էլ կանեմ, անպայման ցույց կտամ ձեզ։ Սպասում եմ, այսինքն, լույսերը պետք է գան։ Ու տենց մի Էй, մի արա, մի արա։ Տենց մի քանի բաներ։ Վերջ գնացի։ Հեն ուզում էի դեն նետեի այս տոպրակները ու տեսա, որ Դավիթի գրիչը եկել է։ Նայեք ինչ լավն է։ Փոքրիկ մուրճիկ է։ Դամնի հավանեց։ Ինեսի հետ սրճում ենք։ Ու հեսա տոնածառ ենք դնում։ Մեր գոնջուկի հետ։ Ազատել ենք տարածքը։ Դե ինչքան էլ ազատ ենք, մեկը ունենք խաղալիքներ։ Ոնց հեսա կդնենք տոնածառը մեր։ Տոնածառը դրել ենք։ Ճիշտ է, ով որ հիշում է իմ Հայաստանի տոնածառը, կասի, որ սա ճուտիկ տոնածառ է իմ տոնածառի հետ համեմատած։ Բայց քանի որ սպասում եմ իմ Հայաստանի տոնածառի գալուստին, դրա համար այս սենց է ստացվել։ Բայց անկեղծ եմ ասում, ինքը իրականում շատ հավեսն է։ Մի քիչ նեղլիկ է սենց, բայց սիրուն է։ Մենք ավելի վատ էինք պատկերացնում, որովհետև սենց որ պատվիրած վիճակ ա եղել, առանց տեսնել իրական ֆոտո վերցրել ենք։ Այսենց բաներ։ Գիշերը մոռացել եմ ձեզ տոնածառը ցույց տամ, հեսա կգնանք ցույց կտամ։ Ու ի դեպ լույսերը պատվիրել ենք, Ինեսենց տունն ա մնացել, չի բերել, այսինքն չի ստացվել, որ տնով գա ու չի բերել, լույս չունեմ։ Բայց այսօր կառնեմ, ինձ թվում է, էլ չեմ սպասի։ Մի խոսքով, հեսա գնամ ձեզ տոնածառիկս ցույց տամ։ Իրականում շատ նուրբ, սիրուն, սենց ճաշակով բան ա ստացվել։ Հեսա գնամ նայենք։ Ես էլ օղացել եմ գիշերը, ու ինքն իրան մազերս չորացել եմ մինչև ֆենը։ Փողոցը անցնենք։ Հետո նոր շարունակենք խոսալը։ Երեխեքին չգիտեմ ինչ եմ անելու, որ իմ տոնածառը չապականեն։ Վերջ գնացի տոնածառը ձեզ ցույց տամ։ Դավին դպրոց տարա եկա։ Եկել եմ Սինտրուդեն, դպրոցից գնում եմ իմ քնության, քնություններ, քնության համար թուղթ են տալիս, որ սերտիֆիկատ, այսինքն ինչ հավեսն է, սերտիֆիկատ են տալիս, որ երկրորդ, այսինքն այդ level-ը անցել ես ու դրա համար նաշոնալիտետի քննություն եմ հանձնել։ Գնում եմ դրա սերտիֆիկատը վերցնեմ, կստացի մի տարի առաջ եմ հանձնել։ Վազեցի վերջ։ Ոնգերեն եմ եկել, նայեք ինչ հավես։ Նկարում եմ այս մարդու։ Ասում եմ մեծ տոնածառ։ Օգնում է էլի ինձ, որ վլոգս առաջ գնա։ Ապրի։ Ինչ խոսք, գնացի լավ։ Միացրեցին բոլոր լույսերը։ Հեքիաթային մեքենան էլ բերել են, որտեղ ինձ հարմարատեղ կանգնացրել են։ Մի բան ունեի հետ ուղարկելու Թեմույով։ Դուրս չէր եկել, հետ ուղարկեցի։ Այստեղից էլ մտնում ես ու անց Christmas բաներն ա։ Ու այս հրաշք։ 40 օր սպասելուց հետո եկել է իմ 5 կիլոգրամանոց ծանրոցը։ Բացեմ, ցույց կտամ, միասին չենք բացի։ Ուզում եմ ձեզ տոնածառս ցույց տամ, այսպիսի տեսք ունի, նայեք ինչ հավես է եղել, հենց սպիտակ հատվածով։ Ու սենց լույս ենք դրել ստեղ, մինչև որ տոնածառի լույսերը արդեն կվերջնեմ։ Ու ևս երկու տոնածառ ունենք, որը զարդարում ենք։ Կոմենտներում գրեք, հավանեցիք արդյոք իմ այս տարվա գույների ընտրությունը։ Մամա, սիմն չէ։ Շատ կյանքս դու հավանում ես։ Հա։ Ես ու Դավիդն էլ թեյ ենք խմում նանայով։ Դավիդս պիժաման արդեն։ Հա, կյանքս։ Դավիդը հագել արդեն իր պիժամիկը։ Մրգեր ենք կտրտել, Դավս ինչ միրգ ուզել է։ Ու հիմա թեյ ենք խմում միասին։ Ակաճը դուսերվել է, ես մեջն էի։ Դավ տոնածառի հետ սազում է պիժամոտ։ Նայեք, ստեղ սենց խաղալիքներ ունեն։ Ու զարդարում ենք այս տոնածառը իմ սենյակի համար։ Ու այ էս մեկը երեխեքի սենյակի համար, երեխեքի սենյակինը կանենք սպիտակ ու կարմիր, այս տակի կարմիրի հետ համապատասխան։ Ստեղ սենց սիրուն դեկորացիա ունենք։ Ստեղ ունենք սենց մրգեր։ Ու ունենք ինձ Nice. Nice. I love you. Ստեղ էլ ունենք սենց թեյ նոր տարվա բաժակով իմ տղուս համար։ Այս սիրենևին էլ որոշել եմ, նայեք, սիրենի սենց մանուշակագույնը, մի խոսքով խառնուրդը։ Որոշել եմ այս տոնածառը հավաքեմ սպիտակ ու մանուշակագույն մեր սենյակի համար, իսկ խոհանոցինը կարմիր է ու կարմիր լույսեր ունի։ Այս տոնածառների համար էլ եմ լույսեր պատվիրել։ Պատվիրել եմ նաև մոմակալներ և մոմեր և գեղեցիկ ծաղկաման եմ վերցրել Իկեայից։ Չայ մեջ։ Ինձ թվում է համը չի փոխվի։ Կարաս փորձես։ Իկեայից էլ սիրուն ծաղկաման եմ վերցրել, այս գույների մեջ ինչ որ դեկորացիա կհավաքենք ու գնամ ձեզ մեր պատուհանի գոգն էլ ցույց տամ ու վերջ։ Սենց սիրուն մոմակալներ եմ վերցրել ու մոմերը վերցրել եմ հյուսքից։ Ինձ թվում է ցույց եմ տվել ինչ որտեղ, չեմ հիշում, ասեցի ու հիշեցի։ Կոնքս գնանք պատուհանի գոգն էլ ցույց տամ ու վերջ։ Այս սենց սիրուն այս հատվածն էլ եմ զարդարել։ Այս սենց։ Այս սենց պուպուշություններ։ Սրանք այս սրբապատկերները հետս բերել եմ Հայաստանից։ Ուրեմն ինքը իրականում շատ հետաքրքիր պատմություն ունի։ Այստեղ հայր մերն է, այս Երուսաղեմից բերված մոմեր են, Արտուրի մորաքույրն է բերել։ Պահում եմ միշտ, Հայկոն որ բանակում էր, մեկը վառել եմ, վերջացրել եմ։ Սկեսուրից խնդրեցի, ինձ տվեց, որ դառնա 3 հատ։ Այստեղ ունեմ պահված, օ, սա ջերմաչափ է, որ այստեղ եմ պահում, որ երեխեքի ձեռքը հանկարծ չընկնի։ Էս էլ է Երուսաղեմից բերված, իսկ ներսում ունեմ նամակներ, ունեմ տատիկիս, որ մի 1 տարեկան եմ եղել, տատիկս իմ համար նամակ է գրել։ Ու մինչև հիմա դա պահել եմ և անցել է 25 տարի, մի հետաքրքիր նամակ ունեմ, 25 տարի հետո պետք է բացեմ ու տեսնեմ իմ ցանկություններից որոնք են իրականացել։ Շատ հավես, միասին կբացենք։ Գնացի վերջ չայս խմելու։ Էս էլ խոհանոցից տոնածառն է, ինքը իրականում չի երևում, բայց շատ ծիծաղալու փոքր է։ Հեսա առանց լույսի նկարեմ, տեսեք լույսերը վրայի։ Այս սենցն է։ Նեսի հետ եկել ենք խանութ, Ես եւ նա միայն եկել ենք տոնածառ նայելու։ Այո։ Welcome paradise։ Եկել ենք սնեմ, եկել ենք Դավիթին ձմեռ պապիկին նամակ ընտրենք, նայեք ինչ տարբերակներ կան։ Սենց գրում ես ներսում, մի վայրկյան կտաս։ Ու այս ծրարն էլ այս տեսքը ունի։ Ու սենց ծրարն էլ ես դնում ես ու ուղարկում ես ձմեռ պապիկին։ Ինձ թվում է հավես է։ Ու հələ ստեղ նայեք, լիքը տեսականի ունեն։ Ինես, սրանք տեսար։ Սենց էլ կան, ուղղակի սրանք չեն, գրելու չեն։ Տոնածառը պատվիրեցինք, առկա չունեին։ Շատ հավեսն են։ Չգիտեմ որը առնեմ։ Վերջ, լավ, արագ ընտրեմ, գնանք։ Աղջիկներս, բարի երեկո, դուրս ենք եկել մեր մոտ ման գալու, Հայկո ինք էլ են մեր հետ։ Գնում ենք կենտրոն։ Հանդիպել ենք առաջին տոնածառին։ Գիտեմ, որ 3 տոնածառ կա մինչև գլխավոր տոնածառին հասնելը։ Հիմա գնում ենք, հետո Դավիդի հետ պիտի ամանորյա քուքիներ թխենք, պեչենիներ, ու պետք է ձմեռ պապիկին նամակ գրեն Ինեսի հետ։ Մի խոսքով գնացինք, օրը արդեն ավարտվել է, բայց ինչպես հասկանում եք, մեր մոտ նոր է սկսվել։ Երեխեքի արձակուրդներն էլ է սկսվել, նենց որ ուշ քնելը լրիվ նորմալ է հիմա։ Հասել ենք երկրորդ տոնածառին։ Մոսուտյանն է շատ տաքուկ երևում։ Սենց զարդարած։ Այսօր կիրակի է։ Հատ շնչավոր առարկա չկա դրսում։ Մարդիկ ինչ շատ են այս պահին։ Էս շատն է, էլի։ Ой, ձկնի։ Մեջը ձկներ կան։ Նայ, լինեն։ Մեծ կոպեկ են գցում։ Շատ սիրուն է։ Վերջապես հասանք գլխավոր տոնածառին։ 10 անգամ ավելի սիրուն, քան Grand Place-ի տոնածառն է, ասեմ։ Ու սենց հատված է։ Արի դավս, պապա ինք ներսն են։ Գնում ենք ներս։ Տեսնենք ստեղ ինչ կա։ Տղերքը ֆրիտ են բերել։ Մեծ chicken, Ja, մեծ կիպ։ կիպ։ Նայ ձուն մեջ։ Բաղադրիչները, քանի որ մեր ֆորմաները սենց փոքրիկ են, դրա համար կես պորցի ենք սարքում։ Ու դավս է, չէ՞, սարքում կյանքս։ Հա, մենակ ես։ Դու ասում ես, ես սարքում եմ։ Վсё, պայմանավորվեցինք։ Որ պետքա կապուչինո խմենք Դավիս թխած պեչենիներով։ Դավիս։ Հագել է իրա պուպուշ նոր տարվա վերաբերյալ շորիկը, ձմռան վերաբերյալ։ Ու վերջ, հիմա սարքում ենք, գնաց։ Սրել ենք ձուն ու շաքարավազը, հիմա խառնում ենք։ Եթե չի ստացվում, մի քիչ կաթ ավելացնենք։ Բաղադրատոմսը իրականում YouTube-ից ենք նայել, բայց դավ կամաց չթափես։ Բայց իմպրովիզացիա ենք անում միանշանակ, որտեվ չենք ուզում միքսեր հանենք։ Դեղին է, բա ձու է։ Ավայ։ Պրիմ տղեն։ Գիտեմ, գիտեմ։ Մազերն է պիտի տանենք քեռիենց մոտ կտրենք նոր տարվա համար։ Ի դեպ նոր տարվան գնալու ենք ռեստորան, արդեն ռեստորանը վերցրել ենք։ Անպայման ձեզ մեր անցյալ տարվա ռեստորանի կադրերից ու նոր տարվա վերաբերյալ թեմաներից էլ կդնեմ հետը։ Վստահ եմ, մի արա, կարող է, եթե կարճ լինի այս վիդեոն, այս վիդեոյի մեջ կդնեմ։ Կդնեմ, դուք էլ տեսեք։ Լավ ա, մամ։ Ընտիր։ Նոր տանջիր։ Թավս չի գցում այդ ժամանակ վիդեո, չգիտեմ խի։ Չէ, մե նկար է։ Խառնեցիր, ապրես։ Հո իմ խոհորոր։ Դավիթ օրթերի մաս։ Մի քիչ ներքև պահի կյանքս։ Է Դավ։ Սպասի ձակ։ Դավկա։ Օպրիմ տղեն։ Давай մի քիչ էլ։ Всё, ապրես։ Մերսի։ Հա, լցնում ենք ֆորմաների մեջ։ Մի քիչ ցածր կլցնես, Դավս։ Լավ է։ Հիմա մյուսը։ Մի քիչ կամ մի քիչ քիչ լցրու, որ բարձրանա, տեղ ունենա, Դավս։ Ապրես։ Ապրեմ կյանքը։ Բրավո։ Էլի լավ ա լցնում։ Դավիթ, դա, հələ ինձ նայ։ Օպս։ Ինչ լավ ա լցնում։ Ոչինչ։ Բրավո։ Պեչենիները արդեն պատրաստ են։ Ուզում եմ ձեզ սենց ցույց տամ, որտեղ շաքարի փոշի եմ ավելացնելու։ Էսա։ Այս սենց սիրուն տոնածառ, նայեք, անգամ խաղալիքներն ա վրայի տպվել։ Զանգ։ Շատ սիրուն։ Ձնեմարդ։ Աստղիկ։ Ահա ինչքան սիրուն են։ Ձնեմարդուկը ցույց տվեցի։ Մեկ էլ մի քանի այսպիսի խմորը կակաո ենք ավելացրել, սև խմորով են ստացվել։ Ոչ, չեմ ավելացրել այստեղ։ Սև խմորովը ավելի քիչ է տեսքը երևում։ Ինչ ավեսն են։ Նայեք, էս մեկ ինչ լավ է երևում։ Ինձ իդեալական, ինչ դետալ վրեն կա, երևում է, մի հատ նայ։ Հələ էս տոնածառի խաղալիքները նայ։ Վայ։ Հələ էս, Լեսի։ բա հələ շարֆը։ Շատ լավ է։ Սենց հիմա վրեն սենց փոշի կանենք շաքարի, որ ինքը սենց ձյան տեսք էֆեկտ ունենա, ու կգնանք մնացած մասն էլ լցրել ենք ուղղակի տարայի մեջ ու եփել ենք, այդ դրանով էլ կապուչինո ենք գնում խմելու ու ձմեռ պապիկին նամակ գրելու գնացինք։ Ու Դավիդի ամենօրյա նվերն ա բերել ձմեռ պապիկը, հələ չի ստուգել, պետք ա ստուգի։ Վերջ։ Ու ադվենտ օրացույց պիտի բացի։ Այսօր շատ ամանորյա վլոգ ստացվեց նախատոնական։ Կարաս իրա մտքի ձայն դնում, սիրելի ձմեռ պապիկ։ Ուզում եմ այս տարի ինձ քույրիկ բերես։ Լավ։ չի գնում։ Արի Ինեսի մոտ, քո համար է նամակը։ Մեր պապիկն ա բերել, պատմի։ Հələ բացի տես ինչ ա, ու պատմի ոնց ա քեզ բերում, երբ ա բերում, էդ ինչ ա դա։ Վաու։ Իսկ ձմեռ պապիկը քեզ ոնց ա նվերներ բերում։ Մեր պապին ամեն օր ինձ նվեր ա բերում։ Որ բերում ա, ո՞ր ա դնում քո նվերը։ Կոշիկի մեջ։ Հələ ցույց տուր։ Կոշիկ չէ, նասկի ա դա։ Հələ պահի սիրուն վերև, որ երևա։ Եկի ինձ մեր պապիկին վերցրեցի հիմայից։ Ամսի 25-ն է։ Այստեղ Christmas ա, գնացինք միասին խանութ, ուզում եմ ցույց տամ ձեզ մի քանի, չեմ ասի ամանորյա, բայց սիմվոլիկ մի քանի բաներ պատրաստելու ենք, չգիտեմ ասել եմ թե չէ, բայց ամանորը դիմավորելու ենք ռեստորանում, դրա համար ամանորյա հայկական ավանդական սեղան չենք գցելու, կոպիտ ա հնչում, բայց այդպես ա։ Մի խոսքով պետք ա գոնե տանն էլ մի քանի բաներ պատրաստենք, որտեղ ոնց էլ չլինի հյուրեր կունենանք։ Ուրեմն վերցրել եմ սենց խոզի միս, հիմա կհամեմենք, կպատրաստենք, կդնենք, որ սառի, որ հյուրեր ունենանք, կդնենք դուխովկա, ու սենց մեծ ու շատ լավ հավ եմ վերցրել հետը, միասին կպատրաստեմ։ Վերցրել եմ խմորներ սլայոնի, որպիսի պատրաստեմ սպանախով պիրոգ, շատ-շատ ենք սիրում։ Էն օրն էի սպանախը վերցրել Կոլորոիդից, այսօր մենակ Carrefour եմ գնացել, այդ արդեն ուզում եմ պատրաստեմ։ Վերցրել եմ հավի աղացած միս Կիևսկի կոտլետի համար։ Կարագ ունեի, բայց քիչ էր, սենց կարագ։ Վերցրել եմ, ինչ էր սա, շամպինյոններ, որպեսզի ժուլիեն պատրաստեմ։ Ժուլիենը չգիտեմ, հնարավոր է պատրաստեմ այն փոքրիկ ամանների մեջ, բայց ուտելու էլի, սենց վաֆլից բաներ ա լինում, անհամ վաֆլից ամաններ ա լինում պուճուրիկ-պուճուրիկ, հնարավոր է դրանով, հնարավոր է ուղղակի ջեռոցի ամանի մեջ պատրաստեմ, պանրով, մի խոսքով։ Վերցրել եմ սլիվկի տորտիկ թխելու համար, սոխս վերջացել չէր, քիչ էր մնացել։ Այս պանիրներից եմ վերցրել, սա երկրորդ անգամ եմ վերցնում, Դավը սիրել ա։ Այսպիսի պանիր, սենց պատրաստի պանրի տախտակ կար, հենց էս էլ վերցրել եմ ու նաև վերցրել եմ այս տվառոգային, շատ սիրուն կնայվի համ տախտակի վրա, համ էլ հավես ա։ Ու այսպիսի պանրի հետ դնելու համար չրերով, ընդեղենով, հավես հենց պատրաստի սենց վաճառում են։ Շատ հավանեցի, որ տեսա։ Վերցրել եմ միս բլինչիկի համար, սա լրիվ տավարա, սա տավարա եւ խոզ մի փոքր աղացած, այս լրիվ բանը, հավիկ։ Քանի որ մսաղաց չունենք, ստիպված ենք պատրաստի աղացած առնել, այդքան է սրտովս չի, բայց էդ ա։ Չգիտեմ ինչի այդ մսաղացի մասին, մենակ ես նոր տարուց նոր տարի եմ հիշում։ Այստեղից զակուսկիներ եմ վերցրել, սենց տավարի մսով հավես, հավիկի, սովորական ֆիլե, այսպիսի երշիկ եմ վերցրել։ Էլ ինչ եմ վերցրել։ Հա, մեկ էլ հավի միս եմ վերցրել, որը որ հավի կրծքամիս, որը որ արդեն տեղավորել եմ։ Այսպիսի կոկտեյլ եմ վերցրել, կաթ եմ վերցրել բլինչիկների համար։ Մի խոսքով, այսքանն էր առևտուրը։ Հա, մեկ էլ իմ համար սենց վերցրել, սրանք շատ համով են ու շատ եմ սիրում։ Այս համը հələ որ չեմ փորձել, այս էլ փորձեմ։ Տեսնենք։ Վերջ, ես հիմա անցնում արագ գործերիս։ Հավը համեմել եմ, այս միջուկը արդեն սարքել եմ պիրոգի ու եփել եմ նաև սունկ։ Ջուլիենի սունկն էլ ա պատրաստ։ Հիմա համեմում եմ խոզի միսը, այս պիրոգն էլ եմ պատրաստում ու արդեն անցնում եմ այն հիմնական դժվար գործերին, բլինչիկ ու կոտլետ։ Գնացինք։